Հունիսի լույս 30-ի գիշերը Ճամբարակի բաժնի համայնքային ոստիկանները շրջիկ ծառայություն կատարելիս Ճամբարակի սեպտեմբերի 21-ի փողոցում նկատել են կասկածելի վարքով մի տղամարդու։ Անմիջապես մոտեցել ու նկատել են, որ ձեռքին պայթուցիչով նռնակ կա։ Ոստիկանության ծառայողները վարկյան չկորցնելով տղամարդու ձեռքից խլել են նռնակը, կանխելով հնարավոր հետևանքները։ Տղամարդը բերման է ենթարկվել բաժին, որտեղ պարզվել է ինքնությունը, Ճամբարակի բնակիչ էր 35 տարեկան։ Բուժհաստատությունում ստուգվել են Ստապության աշճանը, պարզվել է, որ տղամարդը ոչ ստապ վիճակում է։ Պայթուցիչով F1 տիպի նռնակը բաժնից ուղարկվել է Գեղարքունիքի մարզային վարչություն փորձաքննության։ Դեպքի հանգամանքները, այդ թվում նռնակը ձեռք բերելու ճանապարհը, քննությամբ պարզվում են։